Որպեսզի դուք բովանդակության մասին մաչելի տեղեկացնվեք, ասուլիսի ժամանակ այս թղթերի բովանդակությունը մանրամասն կներկայացվի եւ ըստ էության տեսնում եք, որ ոստիկանությունը քայլ էր ձեռնարկում, որ մեզ բերման ենթարկի, ուստի մենք միտված չենք ոստիկանների հետ խնդիր ունենալու, մեզ որևիցե խնդիր չկա ոստիկանների հետ եւ կենտրոնական բանկում իրանց կողմից հրահրվող որևիցե քայլ չի կարող հասնել նպատակին եւ մենք ոստիկանների պահանջը հարգելով, օրենքը հարգելով նաեւ կոչ ենք անում, որ այո, արտակարգ դրությունը վաղ թե ուշ ավարտվելու է եւ այս ռեժիմը ավարտվելու է եւ իրենք խելամիտ չգտնվելով հանդերձ պատասխան են տալու. Այսօր ոստիկանը ասում արտակարգ դրությունը չի թողնում, որ այստեղ հավաքվի 1000 հոգի մարդ, անմիջապես մարդկանց տարանում են, վաղը մյուս օրը, որ անցավ էս իրավիճակը եւ իրանք հարցին լուծում տված չեղան, արդեն այստեղ հազարավոր մարդիկ են հավաքվելու եւ հետեւորդները իրենց։ Ուրեմն կենտրոնական բանկի նախագահին մի հասցեատեր կենտրոնական բանկի նախագահն է։ Տեղեկություն, ահա։ Նորից կենտրոնական բանկի նախագահին հասցեատել է կենտրոնական բանկի նախագահն եւ կենտրոնական բանկի նախագահին արդի 8 թեր Իչի ներքև մի քիչ իրարից հեռու արդի 8 թեր Երկու րոպե ժամանակ, ես մի հատ եկ արդիները ստուգեմ։ Շատ շնորհակալ կլինենք։ Երկու րոպե ժամանակ են խնդրում արդիները ստուգելու համար։ Եղավ, եղավ։ Մնացած արդեն առանձին, առանձ բեկաների ստանձնում միրոպե, վերջացնելուց հետո միրոպե ես կարելի է, չէ՞։ Առանձին։ Հաջորդ իմանալու։ Ես ստեղով ավարտում եմ։ Ես այս պահին պլանավորած բաներ չունեմ, բերել եմ անձն գրություն։ Գնալու եմ այգու մեջ կանգնեմ, պարոն ոստիկան ես։ Որտե՞ղ խնդիր չկա։ Քոյրավունքն է։ Այո։ Մենք արդեն դուրս գնաց քոյրավունքից, ապա ոստիկանը։ Հա, ես միջամտի։ Շատ բարի։ Կասկու պատրաստ։ Ես պետք է ձեր օրինակի վրա նշանակեմ։ Չէ, չէ, այսքանը ֆիքսել են արդեն։ Ես շատ շնորհակալ եմ բոլորին։ Ժողովուրդ, ուրեմն նորից անդրադառնում եմ ֆեյքերին, որ ասում են գիտեք ինչ ապակայուն ասնում են այս պայմաններում, ոչ վարկայինով պայմանագրի տոկոսը կարելի փոխել։ Ոչ կարելի է տուշ տուգանքներ կիրառել, մարդը չունի։ Դրա համար մենք այս վիճակը նույնիսկ օգտագործում ենք իշա հայ քաղաքացու, հայ մարդու։ Բայց նորից եմ ասում, օրենքի պահանջի պահպանումը, ոստիկանների պահանջը շատ ավելի բարձր է, քան այն նպատակները, որոնք մենք հետապնդում ենք։ Նույնը ես եմ կոչանում, կներես ժողովուրդ ջան, չվախենակ վարքսեյեմ մոգոգուտ դրան սպառնալիքներից։ Դուք արտակարգ ռեժիմի մեջ եք եւ արտակարգ ռեժիմը տեսնում եք ոնց է եւ որևիցե մեկից չվախենակ։ Այդ տոկոսները ոնց եկել է, այտենց փճելույա։ Եթե չէ, եթե այս հարցերին լուծում չտվեցին, ուրեմն վեր։ Ավարտեցիք, հարգելի լրագրողներ, ավարտեցինք։